Ապրիլի 26-ին ժամը 18:05-ի սահմաններում Լեո Պարոնյան փողոցների խաչմերուկի մոտ ճանապարհային ոստիկանության ծառայության ուղեկցող սպայական վաշտի հրամանատարն իր կողմից վարած Toyota Prado մակնիշի ավտոմեքենայով վրայարդի է ենթարկել Արարատի մարզի 28-ամյա բնակչուհուն, որի հետևանքով ստացած մարմնական վնասվածքներով վերջինս տեղափոխվել է Նայիրի բժշկական կենտրոն, որտեղից գիտակցության չգալով մահացել է։ Նշված ավտոմեքենայի վարորդը դեպքից հետո թողել է ճանապարհատրանսպորտային պատահարի վայրը և հեռացել, սակայն ժամը 20:05-ին վերադարձել է դեպքի վայր և մասնակցել կատարվող քննչական գործողություններին։ Վերջինս ձերբակալվել է։ Ինչպես արդեն հայտնենք, վրայարդի ենթարկված հղի կնոջը Նայիրի բժշկական կենտրոն են տեղափոխել արդեն սրտի կանգով։ Այս մասին հայտնել է բժշկական կենտրոնի գործադիր տնօրեն Անատոլի Գնունի։ Նրա խոսքով մոտ 1.5 ժամ բժիշկները փորձել են փրկել կնոջ կյանքը, սակայն վերջիններիս չի հաջողվել։ Վարչապետի աշխատակազմի ղեկավարի տեղակալ Տարոն Չախոյանի Facebook-յան էջից էլ տեղեկանում ենք, որ վարչապետը հեռախոսազրույց է ունեցել վրայարդի ենթարկված Սոնա Մնացականյանի հայրիկի հետ, ցավակցություն հայտնել նրան և նրա ընտանիքի անդամներին, ցավ ու ափսոսանք հայտնել տեղի ունեցածի կապակցությամբ և երաշխավորել, որ տեղի կունենա դեպքի օբյեկտիվ քննություն։ Հիշեցնենք, որ Սոնան հայտնի վնասվածքաբան Մնացական Մնացականյանի դուստրն էր։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։